ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջեինում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած տվյալների մասնակցել է ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների բնակչության 48.63%-ը, ինչը ոմանց գնահատմամբ բավականին ցածր ցուցանիշ է եւ անգամ համեմատում է նաեւ նախորդ տարի 2017 թվականի տեղի ունեցած խորհրդանական ընտրությունների մասնակցության ակտիվության ցուցանիշի հետ։ Ուզենամ ձեր մասնագիտական դիտարկումները լսել դրա վերաբերյալ այս ցուցանիշի, որքանով էր իսկապես արտացոլում քաղաքացիների ակտիվությունը։ Այդ հասկանալաբար պետք է մի քիչ հեռու գնանք։ Ինչու՞ եք անում հարցը։ Փաստացի ընտրացուցակները կազմում են ըստ պետական ռեգիստրի բնակչության թվականակի, եւ այնտեղ պետ ռեգիստրի մեր բնակչության թվականակը մոտավորապես 3,340,000 է, այսինքն այնտեղից հանում է մինչեւ 18 տարեկան քաղաքացիների թվականակը, եւ մենք ստանում ենք այդ մոտավորապես 2,570,000 ընտրողները, եւ այդ ցուցակներն են գնում այդ ցուցակներով են մարդկանց թվականակը որոշում։ Բայց խնդիրը ինչու՞ եք անում, այսինքն ինչու՞ եք անում հակասությունը։ Բայց մենք ունենք բնակության մշտական թիվ, դա որոշվում է ըստ մարդամարի տվյալների եւ ամեն տարի կամ ինքնապակասում է կամ ավելանում է։ 2011 թվականին մարդամարի տվյալներով մեր մշտական բնակության թվականակը 3,018,000 էր, առկա բնակության թվականակը 2,870,000, այնտեղ առկա եւ մշտականի միջեւ 150,000 տարբերություն կա։ Բայց եթե մենք դիտարկենք մշտական բնակության թվականակով, այո, 2,570,000-ը շատ մեծ թիվ է ստացվում, որովհետեւ մինչև 18 տարեկանները կազմում են բնակության մոտավորապես 30%-ը։ Այսինքն եթե դիտարկենք մշտական բնակության թվականակով, ապա մեզ մոտ համենայն դեպս 2 միլիոնի չափ ընտրող է դուրս գալիս։ Այսինքն դա է խնդիրը մեզ մոտ։ Պարզ է, հասկանալի է, որ խնդիր պետք է գոնե մաքրվեն, այսինքն պետք է հասկանանք այդ ովքեր են մնացել պետական ռեգիստրում գրանցված։ Եթե մարդիկ տաներով այստեղ չեն բնակվում, բայց իրենք դեռևս գրանցված են Հայաստանում, պետք է այդ ցուցակները գոնե մեկ անգամ մաքրվեն։ Դա շատ բարդ գործընթաց է լինելու, որովհետև մինչև մարդը դիմում չներկայացնի, թե նույնիսկ ինքը այլ երկրի քաղաքացի է, մինչև այնտեղ հյուպատուսյանը կամ այստեղ չկանձնական դիմում չներկայացնի, ոչ մի իրավունք չունի իրեն հանելու, ասենք, ընտրացուցակից, կոնկրետ ընտրողների այդ ցուցակներից, պետ ռեգիստրից իրավունք չունի հանելու։ Հիմա իմ կարծիքով սրա լուծումը մոտակա մարդահամարի ժամանակ հստակ խնդիր պետք է դրվի եւ փորձ արվի իսկապես այդ ցուցակները մաքրել։ Գոնե լինի երկու ցուցակը, եթե մարդը 10 տարուց ավել հստակ բացակայում է հաստատապետությունից, մենք ունենանք այլ ընտրացուցակ, որտեղ նշված կնին։ Եթե կան ընտրելու ժամանակատվացում, թող ընտրեն։ Ինչոր օրենք հետ կարծում հակասություն չի առաջանա, բայց այո, մեր այս ընտրացուցակները շատ ուժացված են։ Մենք այդքան ընտրող չունենք։ Ցուցակները նշեցիք, որ կարող ենք մաքրել առաջիկա մարդահամար իրականացնելով։ Այ օրինակ, սա ինչ կտա մեզ, այսինքն որքանով կհամապատասխանեցվի իրական ընտրողների թիվը։ Չէ, նայեք, ես չէ, այսինքն մարդը դուրս չի մնում իր ընտրելու իրավունքից, եթե ինքը գրանցված մնացել է, բայց պետք է հստակ մենք տարանջատենք այդ մարդիկ, եթե տայներով բացակայում են երկրից, իրեն չներառենք հիմնական ցուցակների մեջ։ Այո, հստակ հասկանանք, մարդիկ բացակայում է 10 տարի, 20 տարի, նույնիսկ 30 տարի, բայց ինքը դիմում չի ներկայացրել, եւ այդ դիմումի հիմնը այստեղ չեն կարողան իրանց, ասենք, հանել պետ ռեգիստրից։ Բնակության պետական ռեգիստրից չեն կարողան հանել, որտեղ ինչպես նշեցի, պետ ռեգիստրում 3,340,000 մարդ կա գրանցված, բայց մեր առկա բնակության թվականակը 2,969,000 է։ Եվ ցավոք սրտի, դա էլ վերջնական թիվը չի մեր այսօրվա բնակության, որտեղ հասկանալի է, որ նույնիսկ եթե դիտարկենք վերջի 10 տարին, մենք ունեցել ենք մեծ արտագաղթ, մոտավորապես 372,000 միգրացիոն բացասական սալդո ենք ունեցել 2008-2017 թվականներին, եւ նրանցից 200,000-ը չեն վերադարձել երկիր։ Այսինքն եթե առկա բնակության թվականակով նույնիսկ դիտարկենք, մեր բնակչությունը շատ ցավալի է, բայց քիչ է այսօր։ Եվ
Եթե դիտարկենք այդ տեսանկյունից, այո, սա մոտավորապես 60%-անոց մասնակցության ցուցանիշ, այսինքն մարդ պետք է լինի, որ գնա հետկամտրի։ Բայց եթե հետկամտրող չկա երկրում 48%, այսինքն ռեալ սա 60%-անոց ընտրություն է, որը կարծում եմ, եթե դիտարկենք այլ երկրներում այս ընտրություններին խորհրդանական, նախագահական, շատ նորմալ 60%-անը շատ բավականին լավ ցուցանիշ է։ Այս ընտրություններից առաջ հնարավոր էր այն ցուցակները մաքրել, նկատի ունեմ, այսինքն ոչ տեղանային, այլ ինչպես նշեցիք, առանձնացված ցուցակ լիներ տվյալ քաղաքացիների համար, ովքեր որ չեն բնակվում Հայաստանում, բայց փաստացի գրանցված են այստեղ։ Այսինքն, նայեք, խոսքը գնում է մի քանի 100,000 մարդու մասին։ Այստեղ ոչ 10, 20, 30, այսինքն մոտավորապես մի 400,000 մարդու մասին է խոսքը գնում, որ պետք է պարզենք այդ մարդիկ վերջնականապես այստեղի քաղաքացի են, դուս են եկել, եւ միակ լուծումը, որովհետեւ հասկանալի է, դա շատ մեծ միջոցառում է, մոտակա մարդահամարն է, այսինքն դա հավելյալ պետք է գումարել մարդահամարին եւ փորձել հասկանալ այդ մարդկանց ճակատագիրը, որտեղ են գտնվում, իրենք այլ քաղաքացի են, ինչքան ժամանակ այստեղ չեն բնակվում եւ առանձնացվեն, այդ մարդկանց ցուցակը առանձնացվի։ Կարծում եմ այդ մի քանի խնդիր կարող ենք լուծել, կարող ենք հասկանալ այդ մարդիկ վերջնականապես այստեղի քաղաքացի են, որտեղ են բնակվում, եթե կարողանանք ճշտել, եւ նաեւ դա կարող է նպաստել այդ հանրադարության խնդիրների լուծմանը, հասկանանք ինչ պոտենցիալ ունենք, ովքեր որտեղ են բնակվում, կա այդ մարդիկ կվերադառնան թե ոչ, հստակ թիրախավորված խմբեր կարող ենք ունենալ, այսինքն երկու խնդիր կարող են լուծել, եթե հստակ խնդիր դրվի եւ մարդահամարի ժամանակ այդ հարցը արձազվի, բայց այն, որ այդ ընտրացուցակը չի համապատասխանում մեր բնակության ռեալ թվականակին, դա փաստ է։ Մենք ասում դա շատ ցավալի է, ես կուզենայի ավելի շատ լինեն ընտրողների թիվը, բայց այսօր մենք այդքան ռեալ ընտրող Հայաստանում չունենք։ Պարոն Մարկոսյան, դուք նշեցիք, որ վերջին անգամ Հայաստանում մարդահամար իրականացվել է, անցկացվել է 2011 թվականին, այսինքն շուրջ 7 տարի է անցել դրանից, եւ ցուցակները դեռեւս շարունակում են այսպես ձեր բնորոշմամբ ուղղացված մնալ։ Մարդահամար ինչու նորից չի անցկացվում ըստ ձեզ, հա, ի՞նչն է պատճառը։ Դա պետական օրենք է, դարձած մարդահամարը անցկացվում է 10-ին 1 անգամ։ Հստակ ամրագրված է, 10-ին 1 անգամ է անցկացվում։ Ինչքան գիտեմ, ԵԱՏՄ ընթացակարգերով ցանկանում են միասնական, որ երկնում լինի, կարծեմ դա 2020 թվականն է նախատեսված, կարող ենք դա շուտ անցկացնենք, թե եթե դիտարկենք ժողովրդական քաղաքականության տեսանկյունից, լավ կներ ասենք նույնիսկ հաջորդ տարի անցկացնել, որովհետև ինչքան պարզ լինի, թե դու ինչքան բնակցություն է մնացել, որովհետև ասում եմ, մենք վերջի 10 տարում ունեցել ենք շատ մեծ արտագաղթ, այս արտագաղթը իսկապես ավելի է խորացել այն, ինչ որ մենք ունենք, բայց ասում 2020 թվականին պետք է անցկացի, բայց այդ ժամանակ գոնե մենք կարող ենք եւ կիմանանք մեր մշտական բնակության թվականակը եւ արկա բնակության թվականակը, եւ կարող ենք նաեւ հավելյալ աշխատանք իրականացնել եւ այդ պետական ռեգիստրում եղած մարդկանց զատել կոնկրետ երկրում բնակվող մարդկանց թվականակից, թոմնան ընտրացուցակներում, բայց դա լինեն արդեն առանձնացված ընտրացուցակներ։ Մենք չենք ասում, գիտեք, եկեք ջուր, եթե չեք ուզում այդքան դուս գրվել, ճողորտե գրանցվածից, բայց ես առանձնացնենք, դա խոս պետք է գնա 10 տարի եւ ավելի Հայաստանում չբնակվող մարդկանց մասին պետք է խոս գնա։ Ասում եմ ես, հստակ թիվը, մշտական բնակչություն 2,969,000, բնակության պետական ռեգիստրում գրանցված բնակչություն 3,340,000, այսինքն այստեղ 400,000 մարդու մասն է խոսքը գնում։ Հիմա մենք պետք է պարզենք այդ 400,000 մարդու ճակատագիրը, իրանք որտեղ են, արդյոք երկարաժամկետ են այնտեղ բնակվում, ինչ է կապում իրանց Հայաստանի հետ։ Դա 2018 թվականի տվյալներով, չէ՞։ 2017 նախորդ տարվա տվյալներով պետ ռեգիստրի այդ ցուցանիշը, այսինքն այդ 400,000-ը խնդիրը մենք պետք է լուծենք, եթե մենք լուծենք այդ խնդիրը, կարողանանք լուծել, այսինքն մեր ընտրացուցակները, այսինքն մեր մշտական բնակչության պայմանավորված ընտրողների թվականակը միանգամից իջնում է, այսինքն մենք չենք ունենա այդ 2,570,000 ընտրող, կլինեն ավելի քիչ։
2 միլիոն 200 հազարի շրջանակներում, եթե այդ եմ հիմա հաշվարկենք մեր մասնակցողները, 2 միլիոն 1 միլիոն 260 հազար, այսինքն դա 60% մասնակցություն է։ Պարոն Մարկոսյան, մի հարցի հետ կապված ևս կուզենամ ձեր գնահատականը լսել։ Տեսեք, մայիսյան իրադարձություններից հետո, այս հեղափոխությունից հետո, իշխանությունները շատ էին խոսում, որ ներքաղաքական կայուն իրավիճակ ամրագրելու դեպքում, ինչ նրանք պայմանավորում են արտահերթ խորհրդարանական ընտրություններով, հնարավոր կլինի այլևս խոսել մեծ հայրենադարձության մասին, ներգաղթ մեծ տեմպով ներգաղթ ապահովելու մասին։ Դիտարկելով այս ողջ ժամանակահատվածը, որոշակի դինամիկա, որոշակի աճ կատում եք արդյոք ներգաղթի, թե ոչ դեռևս։ Ներգաղթի, եթե ցուցանիշներ չեմ տիրապետում, բայց եթե դիտարկենք մեր սահմանահատումների ցուցանիշները, անցյալ տարվա դեռ 9 ամիսների տվյալների կտրվածքով անցյալ տարի ունեցել ենք, այսինքն մեկնողներ եւ ժամանողներ, դա այսինքն բայց ընդհանուր թիվն է եւ այդտեղ տուրիստներն են մտնում այդտեղ զբոսաշրջիկները տարբեր նպատակներով գալացող ուտեստներ, թվականակը անցյալ տարի եղել է մինուս 53,000 բացասական ցուցանիշ միգրացիոն սալդոն, այս տարի 15,000, այսինքն մոտ 71% ցուցանիշ իջել է միգրացիոն բացասական սալդոյի։ Պետք է սպասենք այդ տարվա վերջի տվյալները եւ նոր կալի եզրը հանգումներ են, բայց այո, դինամիկա կա։ Իշտու դինամիկա, այսօր նայեք, այնքան հիմա որ ասենք միանգամից հայնադարձություն կլինի, դա սխալ է, որովհետև հայնադարձությունը դա շատ լուրջ նախապատրաստական պրոցես պետք է գնա այստեղ, մարդիկ պետք է հասկանան վերջնականապես Հայաստանը որ ուղությամբ է գնում, նաև եթե խոսքը մեր հայնակիցների մասն է, այստեղ ցանկանունակ, ահ խնդիրը մեր մոտ որն է, մենք ունեցել ենք մեծ չափի արտագաղթ, այո մեզ մոտ, նույնիսկ 91 թվականից է սկսվել արտագաղթը, մեզ մոտ սկսվել է 1980-ական թվականից, եթե դիտարկում ենք սովետական ժամանակահատվածում 80 թվականից սկսած մենք բնակության արտախոսք ենք ունեցել, այսինքն մի հատ սերունդ է մեծացել Սփյուռքում, արտասահմանում, տարբեր երկրներում, Ամերիկայի միացյալ նահանգներում, Եվրամիության երկրներում բնակվող մեր հայրենակիցների մոտ, Ռուսաստանի Դաշնությունում սերունդ է մեծացել, մարդիկ այնտեղ քաղաքացի են, տուն ունեն, սեփական, աշխատանք, բիզնես, արդեն կապվել են այնտեղ եւ ասել, որ իրանք մանավանդ երկարաժամկետ ապրողներ, այդպես միանգամից կթողեն ամենը կվերադառնան Հայաստան, սխալ է։ Մարդը այսինքն պետք է վստահություն ունենա, որ գալով Հայաստան ինքը գոնե այստեղ կարող է, թե բիզնեսմեն է, բիզնես դնի, իր գործով զբաղվի, չոր մասնակցի իր մասնագիտական կարողությունների սահմանում, չեմ ասում իրենք հույս կունենան, որ այն գումարը կստանա, որ արտերկրում են ստանում, պարզ է մեր եւ նույնիսկ Ռուսաստանի Դաշնության աշխատավարձերն են այլ ձևով, այլ կարգի, Եվրամիության հետ, Ամերիկայի միացյալ նահանգներ համաձայն, այսինքն նայեք, մենք պետք է դառնանք գրավիչ, այսինքն եթե մենք ուզում ենք լինի հայնադարձություն, մենք պետք է գրավիչ դառնանք, այսինքն մենք պետք է, այսօր Իսրայելի փորձը եթե դիտարկենք, այո իրենց մոտ մեծ ներգաղթ եղել է, բայց այնտեղ ուրիշ գաղափարախոսություն էր, ընդհանրապես մենք պետք է նաև գաղափարախոսություն ունենանք, պետական գաղ, բոլոր հայերը պետք է մի հատ ինչ-որ գաղափարի շուրջ համախմբեն։ Նայեք, Իսրայելը երբ որ անկախացավ, իրենք այնտեղ ունեին բուն 800,000 մարդ, բայց մեն 50-60-ական թվականներին ունեցան 1.8 միլիոն ներգաղթ, այսինքն, բայց այնտեղ դեռ առաջվա Իսրայելը չէր, ներկայիս Իսրայելը չէր, այդպես ենթակառուցվածներով զարգացած, բայց ով ֆինանսավորեց այդ ներգաղթը, աշխարհի հարուստ միլիարդատեր հրեաները, այսինքն իրենք գաղափար ունեն, որ պետք է այստեղ մենք պետություն ենք ստեղծում, հեշտ չէ 1.8 միլիոն մարդու բերել եւ պետք է այդ մարդկանց ապահովես համապատասխան բնականով, ենթակառուցվածքներ պետք է ստեղծես, աշխատատեղեր պետք է ստեղծես, այսինքն մենք էլ պետք է պատրաստ լինենք որպես պետություն, եթե խոսում ենք հայնադարության մասին, նախ մենք ինքներս պետք է պատրաստ լինենք, այո այդ մարդիկ են գալիս, լեզվին չեն տիրապետում երեխաները, պետք է այդ իրենց արագ ինտեգրել, մարդկանց պետք է սկզնական շրջանում, այո մարդը կա ուզում է հետ գալ, բայց տուն չունի, ասենք ցանկանում է հայրենիքում բնակվել, տուն չունի, աշխատանք պետք է
գտնի ինքը ինչ որ ընդհանրապես օրենքներին ծանոթ չի Հայաստանը, այսինքն այստեղը մեծ նախապատրաստական աշխատանք, մենք պետք է պատրաստ լինենք, նոր ասենք մարդիկ դան, բայց հիմնական մեր, այսինքն եթե ուզում ենք հանդարտացումը, մեր արագ տեմպերով տնտեսական զարգացումն է, դա միայն կարող են առաջ առհավատյան, որ մարդիկ տեսնեն, որ այստեղ իսկապես նորմալ վիճակ է, մենք զարգացման հեռանկար ունենք այստեղ, այո, հայրենասիրությունը լավ բան է, բայց միայն հայրենասիրությամբ այս կոսմոպոլիտ աշխարհում մարդիկ դժվար թե վերադառնան և բնակություն հաստատեն թեկուս իրենց երկրում, մենք պետք է իրենց առաջարկենք ինչ-որ մի արժեքավոր բան, իսկ արժեքավոր բան մարդը կարող է այստեղ ապրել և աշխատել և ապրել։ Այսինքն կարող ենք ասել, պարոն Մարկոսյան, որ Հայաստանը դեռևս չունի այդ ռեսուրսը մեծ թափով վերանա։ Մեծ, այո, կարող ունենանք մի քանի հարյուր, բայց մենք խոսում ենք հազարավոր մարդկանց մասին, տասնյակ հազարավոր մարդկանց մասին, այո, մենք պետք է արագ զարգանանք, այո, բնական շատ դժվար է, այո, մեր դիրքից, այո, հարևանների հետ փոխհարաբերությունները դիտարկելով, բայց մենք մի կողմ պետք է դնենք և հստակ պետք է մենք արագ առաջը, մենք այլևս ժամանակ չունենք կորցնելու։ Այդ դեպքում արդյոք առաջիկայում ձևավորվելիք նոր կառավարության, նոր խորհրդարանի կարևորագույն առաջնահերթ խնդիրներից, քայլերից մեկը չպետք է լինի այս ուղղությամբ հստակ ռազմավարություն մշակելը, այսինքն որպեսզի պետական մակարդակով ամրագրվի այս ամենը և տվյալ ռազմավարության, այսպես ուղենիշներով սահմանվեն, թե ինչը պետք ձեռնարկել այս ուղղությամբ։ Նայեք, իմ կարծիքով այդ ռազմավարությունների ժամանակն արդեն անցել է, նախկին իշխանությունների ժամանակ եւ տասնյակ այդպիսի ռազմավարությունը մշակվել, կյանքի չեն կոչվել, մեր հստակ պետք չի նույնիսկ ռազմավարություն գրել, պետքա պարզապես աշխատել, պետք է զարգացնել տնտեսական համակարգը, ինստիտուցիոնալ առումով ռեֆորմ պետք է անցկացվի այս երկրում, դու ստեղծիր լավ իրավիճակ երկրում, ստեղծիր տնտեսական աճի լավ նախադրյալներ և մարդիկ իրենք կգան, այո, դա նաև միջի հայրենասիրական գործոնը կարող է հանդիսանալ հայեր, բայց կարևոր նախադրյալը դա պետք է, դու պետք է դառնաս գրավիչ երկիր, կապ չունի դու ում համար ես անում, կարող է մենք զարգանանք, գրավիչ դառնանք այլ ազգիների համար, ես չեմ բացառում, որ մոտակա 20-25 տարում մեզ մոտ 20-25% կարող է լինել այլ ազգիներ, եթե այսօր դեռ պարզ է, հետազոտությունները չեն հասկացում, բայց շրջապատում դիտարկելով հնդիկներ են գալի մեր երկիր, բայց մենք գիտենք այդ հնդիկները ովքեր են, այստեղ գայսեն ինչ են, այսքան ամեն մեկը պետք է մերյա գործ անի։ Նայեք, ինչ ունեն խնդիրը, աշխարհը շատ արագ աճում է նաև բնակության թվականակով, 12 տարին մեկ 1 միլիարդի չափով մարդ է ավելանում աշխարհում, մենք այդ վերջին 27 տարում պակասել ենք, ինչ այստեղ կա այս բնակցությունը, սա սովետական միության թողած ժառանգությունն է, որ փաստացի 27 տարում մսխել են, այս մարդկային կապիտալը մսխվել է, մենք ունենք 3 միլիոն 91 թվականի տվյալներով 3 միլիոն 400 բնակչություն, 1921 թվական ունենք, երբ որ Հայաստանը այս տարածքով մտնում էր խորհրդային միության կազմի մեջ, ունենք 720,000 բնակչություն, 70 տարվա մեջ 4-7 անգամ մեր բնակչությունը ավելացել էր, ունենք շատ նորմալ սեռատարեկային կազմ, աճող բնակչության նախադրյալներ ունեինք մենք, բայց ինչ կատարվեց, այո, ես չեմ ասում, նաև ոչ օբյեկտիվ պայմաններով պայմանավորված մենք ունեցանք այս արտահոսքը, այո, արտահոսքը սկսվել 80-ական թվականներից էր սկսվել, այո, երկրաշարժ, պատտենտեսական պայմաններ, սոցիալ-տնտեսական կոլապս, պատերազմ, դա նպաստեց, բայց հետո, այսինքն լավ, ամեն ինչ ավարտվեց, ասենք 96 թվականից հետո ինչու տեղ ունեցավ այսքան մեծ արտագաղթ, կամ ասենք ինչու 2008-2017 թվականներին այսքան մեծ արտագաղթ մենք ունեցանք, սա համատեղելի չէ, ասենք այս թվականները 90-ական թվականների հետ, իսկ մարդիկ ինչու էին գնում, խնդիրը միայն սոցիալ-տնտեսականը չէր, մարդկանց այս երկրում ապրելու հեռանկարներ չէին տեսնում, այսինքն պետք է մենք նաև խոստովանենք, որ վատ կառավարման հետևանքով մենք ունեցել ենք արտագաղթ, կարող էր այդ արտագաղթը տեղի չունենալ,
եթե մենք ապահովենք նորմալ պայմաններ այս երկրում, ես չեմ կարծում մենք հրյաներից փակա ժողովուրդ ենք։ Հիմա պատկերը փոխվել է ես ձեզ։ Նոր իշխանությունների վարած քաղաքականության։ Նոր կերևա։ Այս 7 ամիսը սա իսկապես անցումային փուլ էր։ Այո, պետք էր վերջնական ամրագրել կառավարման համակարգի կայունությունը։ Մինչև այո, ընդեւ երկիշխանի իշխանությունը, այսինքն խորհրդան առանձին էր, կառավարությունը այլ ձև էին ընդհանրապես մոտեցում էր տարբերակումները, մնացել այո, վերջնական, այո, վերջացավ այդ փուլը։ Այս պահից սկսած սկսում է նոր շրջան։ Մենք բայց պետք է ամեն ինչ արագ անենք, որովհետև 27 տարի մենք ժամանակ ենք ունեցել և չենք արել։ Փաստացի այսօր մեզ հնարավորություն է տրված գոնե ուղղել այն սխանները, ինչ որ տեղ ունեցել նախորդ ժամանակահատվածում։ Այո, որովհետև ունենք փաստացի լեգիտիմ իշխանություն, որը վայելում է բնակության մեծամասնության վստահությունը, այո, ինքը կարող է նաև ոչ պոպուլյար քայլեր անել, ցավալի է լինելու, բայց ոչ պոպուլյար քայլ, բայց մեզ պետք են ռեֆորմեր, տնտեսական ռեֆորմը պետք է, մեր տնտեսական համակարգը պետք է շատ արագերպով փոխվի։ Այսօր մենք ունենք դեպոպուլյացիա արդեն, բնակության բնական աճի նվազում, երկու մարզում ընդհանուր բնակության բնական աճը նորմալ դեռ կա, բայց եթե մենք նաև չլուծենք այդ ժողովրդական քաղաքականությունը, ապա մոտակա տանես մեզ սպասում է, եթե նույնիսկ մենք արտագաղթ չունենանք, ապա բնական աճի առումով մենք կսկսենք նվազում արձանագրել, այսինքն խնդիրները այնքան շատ են կուտակված, եւ այս 27 ամիս կուտակվելը սկսում է դուրս գալ։ Եվ այո, այս կառավարությունը շատ ծանր իրավիճակում է, ինքը շատ ծանր ժառանգություն է ստացել, բայց ժամանակը չկա ավել մտածելու, պետք է շատ արագ տեմպերով, նույնիսկ ասեմ ձեզ, ժամ, այո, պետք է այստեղ փորձեն ինչ-որ արագ հարցեր լուծել, շատ արագ, որովհետև եթե 5 տարվա մեջ էլ ինչ-որ շատ արագ տեմպ չունեցանք, հաջորդ 5 տարին ավելի դժվար լինելու։